Մի խոսքով, իսկական տղամարդը։ Զանգում է Արաքսը։ Ասում է, որ մեքենան փչացել է, մնացել է ճանապարհին ու չգիտի ում զանգել։ Ես կմերժեի, բայց իմ ներսի իսկական տղամարդը պիտի հասնի օգնության։ Լավ, հիմա կգամ, դու մենակ չվախենաս, բայց Արաքսը վախեցողը չի։ Հասա Արաքսի մոտ։ Ես անհանգիստ եմ։ Ինքը ոնց որ չէ, երջանիկ դեմքով ֆանտա է խմում։ Էй, բայ ես։ Իմ մեջ արտնանում է արեստավոր Բորիսը։ Անցնում եմ գործի։ Արաքսը հարցական նայում է ինձ վրա։ Իսկ ես հասկանում եմ, որ ոչինչ չեմ հասկանում։ Արաքսը ասում է, որ հավանաբար փչացել է Պաչևնիկը։ Այ քեզ բան։ Ինձ ցույց եմ տալիս, որ ամեն ինչ իմ վերահսկողության տակ է, որովհետև ես իսկական տղամարդ եմ։ Արաքսը ֆանտա է խմում։ Ես տանջվում եմ։ Իրավիճակը բարթանում է։ Ձերքս մնացել է ինչ-որ բանի արանքում ու դուրս չի գալիս։ Ես ուժասպառ եմ։ Իսկ Արաքսը շատ ակտիվ։ Մի կերպ ձերքս դուրս եմ հանում, սկսում եմ կատվի հայացքով նայել Արաքսին։ Արաքսը իր անձնական պահեստից հանում է մի մեծ արկղ ֆանտա ու սնեքեր։ Անկախ ամեն ինչից մենք ուրախ ենք։ Եվ այսպես երջանիկ ստիպված ենք սպասել, մինչև գան մեզ օգնելու։